Երկրին այսօր կիրակնորյա թողարկման ժամն է, ես եւ իմ գործընկերները ողջունում ենք ձեզ։ Միասին ամփոփենք անցնող շաբաթը։ Հացահատիկի խնդիրը առավել քանարդիական է դարձել Հայաստանում, Արցախում։ Պաշտոնական Ստեփանակերտը այս ամսվա սկզբից արգելել է հացահատիկի արտահանումը Արցախի տարածքից։ Ըստ նախնական կանխատեսումների, ընթացիկ տարում Արցախում արտադրված հացահատիկը կբավարարի բնակչության միայն ներքին պահանջարկը։ Իսկ մենք չենք մոռանում, որ մինչ 2020-ի աղետաբեր պատերազմը Արցախի Հանրապետության տարածքում այնպիսի ծավալով հացահատիկ էր արտադրվում, որ փակում էր նաև Հայաստանի կարիքների զգալի մասը, սակայն այժմ այդպես չէ։ Հուլիսի 1-ից արգելվել է հացահատիկի արտահանումն Արցախից, ավելին ոչ միայն ցորենի ու գարու, այլ նաև դրանց ծերմնացումների արտահանումը։ Արցախի տարածքների օկուպացման հետևանքով կորսվել է նաև վարելահողերի գրեթե 80%-ը։ Արցախում առաջացել է հացահատիկի դեֆիցիտ, քանի որ 2021 թվականը բերքատվության առումով ոչ բարենպաստ տարի էր։ Ցածր բերքատվության պատճառներից էր նաև պատերազմական գործողությունների աշնանացանի աշխատանքներին ժամանակին իրականացմանը խոչընդոտելը։ 2022 թվականին հացահատիկի բերքատվության ցուցանիշները նախորդ տարվա համեմատ գոհացուցիչ են և տատանվում են 15-ից 25 ցենտներ հեկտարի շրջակայքում։ Արցախի գյուղատնտեսության նախարարությունից հայտնում են, նախկինում տարեկան հավաքում էին 80-ից 150 տոննա ցորեն, այն հայկական երկու հանրապետությունների ընդհանուր պահանջարկի մոտ 25%-ն է։ Հիմա, երբ ցորենի դաշտերի մեծ մասը 44 օրյա պատերազմից հետո անցել է Ադրբեջանի վերահսկողության տակ, հացահատիկը միայն Արցախին է բավարարելու, ասում է պատգամավորը։ Ավելի պատկերավոր, որ ասեմ, լավ, ամեն 5 լավաշից մեկը Արցախից էր գալի, ամեն 5 բուխանկահացից մեկը Արցախից էր գալի։ Հիմա դա չկա։ Իրանք պետք է կարողանան տեղական ռեսուրսներով իրենց բավարարեն։ Գյուղատնտեսության նախկին փոխնախարարը այս որոշումը կարևոր քայլ է համարում, որովհետև ասում է Արցախում կան անվտանգության ու հաղորդակցության ուղիների խնդիրներ։ Ոստի հացահատիկի յուրաքանչյուր կիլոգրամն ունի մեծ նշանակություն։ Այդ ցորենը, որը գալիս էր Արցախից, մեր այն ոսկե պահուսներ, որ լարսի փակման կամ այլ պատճառներով, երբ որ մենք ցորենի խնդիր ունենայինք հանրապետությունում, կրկնում ենք, ունենք ոսկե պահուս, հիմա դա չունենք։ Արցախը ոչ միայն անվտանգության առաջնագիծ է Հայաստանի Հանրապետության համար, այդ թվում նաև հացատիկի առումով։ Հարությունյանի համոզմամբ Հայաստանի իշխանությունները պետք է չքնեն ու գիշեր ցերեկ մտածեն, թե ինչպիսի առաջնահերթ տարբերակներ պետք է գտնեն արցախցիներին օժանդակելու համար։ Կորցրել են հողերի մեծ մասը, 75% եւ ավել, եւ այն փոքր տարածքներն են, որոնք որ մշակում են հերոսաբար, որտեղ ուղի նշանառության տակ, այնտեղ ամեն 1 հեկտարը հավասար է այստեղի 100 հեկտար մշակելու։ Ու ժամանակին Արցախն է հանրապետությանը միշտ ռեզերվ հանդիսած է նեղ օրերին, փակ ճանապարհներին, որ ուղարկվելա ցորեն հացատիկ։ Հացատիկի հիմնական մասը Հայաստանը ներդրում է Ռուսաստանից։ Արթուր Խաչատրյանի կարծիքով, այն, որ հիմա Ռուսաստանը հնարավոր է արգելի կամ նվազեցնի արտանումը մեր երկիր, քիչ հավանական է, բայց չի բացառում ու հիշեցնում է լարսի խնդիրը։ Հայաստանի իշխանությունները պարտավոր են այդ հարցը լուծեն։ Թե չի մոտ այն տպավորությունն է, որ իրանք դիտմամբ այդ հարցը չեն լուծում, որ ներսում Թուրքիայի հետ ճանապարհների բացման պահանջարկ առաջանա։ Մեր հարևան Վրաստանը նույնպես հուլիսի 4-ից 1 տարով ցորենի եւ գարու արտահանումն արգելելու որոշում է կայացրել։ Արթուր Խաչատրյանը այստեղ քաղաքական խնդիր չի տեսնում։ Ասում է, դա ընդամենը սեփական շուկան պաշտպանելու հարց է։ Հիշեցնում է, նախորդ տարի հենց ինքն է արգելել Հայաստանից օրինակ կարտոֆիլի արտահանումը, որը չարվեց, եւ քանի որ շատ ցածր էր բերքատվությունը, ունեցանք այդքան բարձր գին։ Հայաստանն էլ պետք է որոշակի գյուղմ ցերքի վրա համանափակում դնի։ Եվ նաև այդ համանափակում դնել էլի մի շատ կարևոր ազդակ կլինի։ Նախ որ սեփական բնակչությանը կարողանա սապովես, եւ երկրորդը նույն Ռուսաստանը, որը ներմուծման արգելք դրվեց եւ միան լիցենզավորված ընկերություններ է ներվաճառում, ինչի՞ էր դա անում, որովհետեւ կար մտավախություն, որ Հայաստանը կարող է տրանզիտ երկիր դառնալ։ Հայաստանը ներմուծի եւ հետո արտանի երրորդ երկրներ։ Դավաս քնդրանով մենք նաև ուղերձ կաղենք, որ այն հացահատիկը, որը մենք երրորդ երկրներից գնում ենք, ինքը չի վերարտահանվի։ Պետք է ավելացնել ցորենի ցանկատարածքները, պետական օժանդակությամբ, վստահեցնում է Հարությունյանը, ինչն այս պահին նրա խոսքով բացառապես չի արվում։ Ես տեսնում եմ, որ քայլ չի կատարվում, տարեստարի ցորենի ցանկատարածքները նվազել են իրենց իսկ ասած թվերով, ոչ միայն ցանկատարածքները, այլ թվում նաև բերկատվությունն է պակասել։
ու ընտանուր քաղաքականությունը գյուղատնտեսության հանդեպ կարելի ասել տանում է, տարել է վերջնական կործանման։ Հայաստանում հացահատիկի ցանկատարածությունները 20%-ով են նվազել, իսկ մշակվող տարածքների բերկատվությունը 40%-ով։ Ալինա Սիմոնյան, Տարոն Խանդիլյան, Երկիրն Այսօր։ Հունիսին մեր երկրում երկրիշ գնաճ է արձանագրվել 10.3%, ինչը վերջին 15 տարում չլսված ցուցանիշ է։ Վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալն է, թվերը նաև փաստում են, որ գների բարձրացման միտումը շարունակվում է։ Առավել մտահոգիչ է, որ հունիսին 17.1%-անոց գնաճ է գրանցվել սննդամթերքի շուկայում, որի ստուժում են հատկապես սոցիալապես խոցելի խմբերը, թոշակառուները, նպաստառուները և բազմազավակ ընտանիքները, քանի որ նրանք եկամտի զգալի մասը ծախսում են սննդամթերք ձեռք բերելու համար։ Լիաննա Սարգսյանն է պարզել, աշխատավարձով ու թոշակով ապրող մարդիկ ինչքան են ձգել գոտիները։ Ամեն ինչ աթանկացել, ամեն ինչ։ Էնպես չի, որ ասենք մի երկու կտոր բան են հագնվում, դուրս են գալիս, ձեզ թվում է, թե իրանք շատ լավ են ապրում, նույնիսկ վատ են սնվում։ Շատ բաներ կա, որ Եվրոպայից ավելի տանգ է։ Ինչի համար, իմ համար, որ եկ աշխատավարձ են ստանում ինձ օգտա։ Որ վերցնես, իրենք որ դեպուտատ են բանել, դրամար են ստանում, հավելավճարները հավելավճարները են ստանում, էլ մեր մասին պետությունը լավ չի մտածում էլ։ Հանանը հիմա այսերվանն եմ պատնում, որ նստացեի դեմս նսեցին գրես գրպանը, կեսը տվեցին դը կեսը տարավ գրես, սրան ստավ թարան, աչկովս տեսա։ Հայկական ասացված կազման, քորան են աշկը, որ սկզում իրեն չի տենալու, իրենք էտ պանով առաջ են գնում էլի։ Աշխատավարձը ստանում է, մի օր մտնում է շուկան պրզդում է, բայց ոնց ապրի նոր հաջորդ թոշակին կամ։ Աշխատավարձը շատ շատ քիչ է և համեմատելով ապրանքները շատ տանք։ Եվ կոմունալ վճարումներն են շատ և ապրանքների գներն են, այդպես լավ կլներ, որ այսքան թանկացումների հետ աշխատավարձերն էլ բարձրացնեին, շատ լավ կլիներ։ 20,000 թոշակ եմ ստանում, թանկացնում են այդ ինչ, դրանով կարան մի ամիս ապրեն։ Հայազգին վայել չի աղբի ամանները մտնելը, երբեք չի եղել այդպես բան։ Ժողովրդական լեզվով ասած յոլա են գնում։ Լիաննա Սարգսյան, Սերոբ Չրչիկյան, Երկիրն Այսօր։ Դոլար դրամի տատանումները գումարվել են Լարսի անցակետի արդեն մշտական դարձած խնդիրներին ու փաստի առաջ կանգնեցրել արտահանողներին։ Պետական մի քանի մարմին պատասխանատու է տնտեսվարողների բարենպաստ միջավայրում բիզնես գործունեություն ծավալելու համար, բայց վերջում պարզվում է, գործարարը ստիպված է լինում Միացյալ Նահանգներ արտահանած ապրանքի հասույթը չմանրել, որ չսննկանա։ Ալինա Սիմոնյանի անդրադարձը։ Ես ապրանք եմ ուղարկել վերջինս այս ընթացքում Ամերիկա, ուղղակի չէի կարող չուղարկել, բայց այդ գումարը, որ եկել է դոլարով, բնականաբար դոլարով է առևտուր անում, ես չեմ մանրել, դոլարը ինչ որ ես ստացեմ, չեմ կարողանում դրամի վերացնել, որովհետև ֆակ ես տալու, ուժվելու ես։ Դավիթը Մաունթի Լեռնային խոտաբույսերից թեյեր արտահանող ընկերության հիմնադիրն է։ Վերջին ամիսներին նշում է, ոչ միայն ինքը, այլև հայ գրեթե բոլոր արտահանողները բազմաթիվ խնդիրների են բախվել, դրանցից մեկը դոլարի եժանացումն է։ Նրա խոսքով, թեև այս մասին բարձրաձայնվում է, սակայն կառավարությունը դերևս միայն քննարկում է իրավիճակը։ Ստացվում է, դու կրկնակի խնդրի առաջ ես կանգնում Ռուսաստանը, որ Հայաստանի հիմնական գործընկերն է արտահանման հարցում, վաճառքների խնդիր ունի, որովհետև այնտեղ ֆինանսների արտադրողների խնդիր կա, ֆինանսների շրջանառության խնդիր կա, և արդեն Ամերիկա, որովհետև խնդիր է, որովհետև դու նորմալ կուրս չունես դոլարի դրամի։ Այն տպավորությունը, որ արտահանողների համար դրամն ինչքան թույլ լինի, այդքան լավ, սխալ է, ասում է Նարեկ Ալեքսանյանն ու շարունակում. ուղղակի պետք են խաղի հստակ կանոններ յուրաքանչյուր բիզնես ծրագրելու համար։ Հիմա դուք պատկերացեք գործարարին, որը որ արդեն հասկանում է, որ վերին Լարսում եւ արտարժույթի հետ կախված, ինքը արդեն 6 ամիս է խնդիրներ ունի, եւ այդ խնդիրներին կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառաբանություններ, բայց ինքը իր խնդրի հետ մնում է մենակ։ Հետեւաբար ինքը ինչ է անելու, կանխելու է ռիսկերը։ Իսկ կանխել ռիսկեր դա նշանակում է նվազեցնել մթերումը։ Դա ում հաշվին է լինելու։ Ֆերմերի հաշվին։ Ինքը չի կարող, չէ՞, այսօր պակասացնել սմբուկի աճը։ Փոխարժեքի տատանմանը գումարվեցին Լարսի ավտոճանապարհի խնդիրները։ Լարսի հարցը կա և այնքան ժամանակ է լինելու, քան դեռ միակ ճանապարհն է։ Հետևաբար Նարեկ Ալեքսանյանի խոսքով, թե գործարարների քանակի աճի, թե հնարավորությունների աճի դեպքում խնդիրն ավտիճանապարհ արդիականանալու է սահմանափակ թողունակության հետևանքով։ Կամ մենք այսուհետև չպետք է թիրախավորենք Ռուսաստանը և ԵԱՏՄ շուկան, կամ մենք պետք է վերին Լարսի համար, հա, այսինքն այդ
եկեք այսպես վերին լարս բառը հանենք, հա, այսուհետև ասենք ԵԱՏՄ երկրներ արտահանելու համար մեզ պետք է 3-4 ուղի։ Գործարանը առաջարկում է ավիաբեռնափոխադրման տարբերակը։ Կարծում եմ կառավարությունը շատ օպերատիվ կարող է խումբ ստեղծել, օպերատիվ խումբ շտաբ ստեղծել եւ դրա միջոցով գոնե ավիափոխադրում իրականացնեին, չգիտեմ, բեռնատար ինքնաթիռով Հայաստանից հավաքական բեռներ կամ ամբողջական բեռներ ուղարկեն Ռուսաստան սահմանի մոտիկ, որ ճանապարհը քիչ կարճ լինի եւ բնականաբար տեղափոխումը ինքնաարժեքը ցածր կլիներ, բայց այդ ուղությամբ էլ ցավոք ստի ոչ մի քայլ չի արվում։ Փորձագետը շեշտում է կամ պետական մարմիններ, որոնք հենց նրա համար են, որ լինեն թե գյուղացու կողքին, թե գործարարի եւ թե արտահանողի։ Եթե մենք գործարարին ու իր գործունեությունը մենք կարեւորում ենք, հետեւաբար մենք պարտավոր ենք սուբսիդավորման ծրագրեր մշակել շատ արագ ու բազմաթիվ, ոչ թե մի հատ ու 3 ամիս հետո մի հատ ամփոփենք, այլ բազում ծրագրեր արագ կյանքի կոչենք, որպեսզի կարողանանք հասկանանք 2-3 ամսա մեջ դրանցից որը աշխատեցին, որոնք փոփոխենք, որովհետեւ ելեմ կրկնում, գործարարը մեր համար պետք է կարևոր դառնա, ոչ թե արտաժրույթի հետ կախված ինչ-որ հարցեր եւ այլն։ Գլխավոր դրամատունը դեմ է դրամն արհեստականորեն արժեզրկելուն, համարելով, որ այն կհանգեցնի գնաճի նոր ալիքի։ Ալենա Սիմոնյան, Հայկ Սյուկեսյան, Երկիրն Այսօր։ Լարսին Այլանդրանք աբխազական երկաթուղին, որը դադարել է գործել խորհրդային միության փլուզումից հետո, քաղաքագետները նպատակահարմար են համարում բացել հիմա, երբ տարածաշրջանում հաղորդակցական ուղիների ապաշրջափակման հարց է քննարկվում։ Խնդիրը առաջնայիններից է հատկապես Լարսի տևական ժամանակ չգործելու համատեքստում։ Աբխազական ուղին կարող է նաև քաղաքական նպատակահարմարություն ունենալ դառնալ կապող կամրջյակ Ռուսաստանի ու Վրաստանի միջև։ Մոսկվայում երկիր մեդիայի հատուկ թղթակցի հետ բացառիկ հարցազրույցում ասել են ռուս քաղաքագետները։ Մանրամասները Սուսաննա Հովանիսյանի եւ Ալինա Սիմոնյանի տեսանյութում։ Լարսի բնական պայմաններն այնքան էլ բարենպաստ չեն եւ ակնհայտ է, որ անհրաժեշտ է վերականգնել այն ուղիները, որոնք օգտագործվում էին սովետական միության ժամանակ։ Օրինակ այն ճանապարհը, որ անցնում է Աբխազիա եւ այժմ չի շահագործվում, Կոնստանտին Կալաչովի խոսքով կարելի է վերականգնել, սակայն հարց է, ով է դրանով զբաղվելու եւ ինչ պայմաններով։ Եթե խոսենք Ռուսաստանի մասին, նմանապես լուրջ հարց է ցակում։ Հասկանալի է, որ ճանապարհը վերականգնելու համար անհրաժեշտ են բավական մեծ ներդրումներ։ Ընդ որում, անհրաժեշտ է ստանալ եւ Աբխազիայի եւ Վրաստանի համաձայնությունը։ Այս նախագիծը կարող է կապող կամրջակ դառնալ Ռուսաստանի եւ Վրաստանի միջև։ Փորձագետի խոսքով աբխազական կողմը դեմ չի լինի, քանի որ նրանց համար կստեղծվեն նոր աշխատատեղեր։ Ճանապարհի վերագործարկումը նաեւ շատ կարեւոր է որպես տրանզիտային տարածք։ Ամենակարևորը, սակայն, ըստ նրա, քաղաքական պատճառն է։ Ճանապարհն անցնում է մասնակիորեն ճանաչված Աբխազիայի միջով։ Աբխազիական մաքսատուն եւ աբխազիական ցանկացած կնիք պետք է ընդունվի Վրաստանի տարածքում, որը կլինի այդ պետության ճանաչման փաստ։ Նրա կարծիքով առաջին հերթին հենց սա է պատճառը, որ այս ճանապարհի կառուցման հարցում շահագրգռված չէ Վրաստանը։ Ես հոսքս էկոնոմիկի Կա տնտեսական հարց եւ կա աշխարհակաղակական հարց։ Տնտեսական տեսանկյունից Վրաստանի շահը հարաբերական է։ Քաղաքական տեսանկյունից հարկավոր է դիտարկել նաեւ Ադրբեջանի շահերը։ Ընդհանրապես Կովկասում բոլորի շահերը։ Հայաստանը Ռուսաստանին միացնող երկաթուղին մեծացնում է Ռուսաստանի ներկայությունը Հայաստանում։ Համրապնդում երկու երկրների միջև կապերը ոչ միայն տնտեսական, որովհետեւ տվյալ դեպքում երկաթուղին կարող է կիրառվել նաեւ հերթական ռազմական հակամարտության ժամանակ անհրաժեշտ օգնության փոխադրման համար։ Կա շահագրգռվածություն 3-րդ եւ այլ կողմերի համար, կարծում եմ, ոչ։ Շատերին ձեռնտու է այն, ինչ կա։ Այս հարցը քննարկվում է, սակայն բանն այնն է, որ այսօր Մոսկվայի եւ Թբիլիսիի միջև անմիջական դիվանագիտական շփում չկա, ասում է քաղաքագետ Կարինե Գևորգյանը։ Թեև հաղորդակցական ուղիները գործում են Լարսով, օթային միջանցքներով եւ այլն, միակ բանը, որը չի գործում, երկաթուղին է։ Я не удивлюсь, если эта коммуникация будет открыта. Եվ ես չեմ զարմանա, եթե այդ հաղորդակցուղին բացվի։ Կարծում եմ, որ նաև Ադրբեջանի եւ Էքսկլավ Նախիջևանի միջև Հայաստանի տարածքով հաղորդակցության մասին հարցի քննարկման ժամանակ զուգահեռաբար հարկավոր է բարձրացնել նաև այս հաղորդակցության հարցը, արդիականացնելով այն։ Եթե խոսվում է տնտեսական հետագա զարգացման մասին, որ դրանք կլինեն լուրջ հաղորդակցություններ, որոնք օգուտ կբերեն այս գործընթացների բոլոր մանրամասներին, ապա այդ հարցը այո, նույնպես անուղակիորեն հրատապ կդառնա։ Հասկանալի է, որ Ադրբեջանը կարող է փնտրել այլ ընտրանկային ճանապարհներ, այդ թվում նաև Իրանական, եւ դրանով ճնշում գործադրել Հայաստանի վրա։ Կալաչովը թեև նշում է, որ մի կողմից Հայաստանի համար լավ կլինի կարգավորել հարաբերությունները Թուրքիա եւ Ադրբեջանի հետ եւ օգտագործել Թուրքիան որպես հարավային պատուհան դեպի Եվրոպա, բայց մյուս կողմից շեշտում է ոչ կորուստների գնով, որն ունենալու է այն դեպքում, եթե ճանապարհն անցնի Ադրբեջանի վերահսկողության տակ։ Ադրբեջան настолько заинтересован в этом транзите,
Ադրբեջանն այնքան է շահագրգռված այդ տարածմամբ, որ սկզբունքորեն կարելի է հարց դնել, որ այդ ճանապարհի արկայության պարագայում հրաժարվեն ընդամենը արտատարածքայնությունից, այսինքն այնուամենայնիվ հայկական մաքսատուն, հայկական ճանապարհ, հայկական ոստիկանություն։ Ճանապարհը կարող է կառուցվել Ադրբեջանի ու Թուրքիայի փողերով, բայց լինել հայկական տարածքում ու հայերի վերահսկողության տակ։ Քաղ տեխնոլոգը կարծում է, սա ամենաողջամիտ տարբերակն է, այլապես նախագիծը չի իրագործվի։ Առավել ևս, եթե դարձյալ ինչ-որ հակամարտություն լինի, Հայաստանն ունենում է իր տարածքով անցնող ճանապարհ, որը վերահսկում է մեկ ուրիշ երկիր, այն էլ հակառակորդ։ Ալինա Սիմոնյան, Սուսանա Հովանեսյան, Երկիրն Այսօր։ Սահմանի զատում Հայաստանի ու Ադրբեջանի միջև այս գործընթացի վերաբերյալ շատ հարցեր ունենք։ Հայաստանի գործող իշխանությունը մանևրում է, թշնամին էլ պահանջում է նորանոր տարածքներ, դրանք ադրբեջանական կոչելով։ Դեռևս անհասկանալի է, թե պատմական որ քարտեզներով է սահմանը գծվելու, որ քարտեզները իրավական ուժ ունեն և ամենակարևորը, որոնք են Հայաստանի համար ոչ մերժելի։ Փաշինյանի իշխանական թիմի մոտեցումները մասնագիտական շրջանակում հարցեր են առաջացնում։ Զարուհի Սահակյանն է մանրամասնում։ Հիմա տեսեք ինչ է կատարվել Ադրբեջանի այսօրվա քարտեզների վրա։ Սև գիծը կա այստեղ, Ադրբեջանի փորհաստեղը սև փոխանակ սև գիծը լճի հյուսիսի փոքր հատվածով անցնի։ Բերել են այստեղ, ասում են սա մեր սահմանն է, հետո էս էլ վերցրել են, գնացել են, իսկ հյուսիսում նորից հսկայական տարածք առաջ են եկել, ասում են սա էլ մերն է։ Թշնամի պետությունը շարունակ պահանջում է տարածքներ, որոնք երբեք էլ չեն եղել իրենը։ Օրակարգային է մնում Հայաստանի և Ադրբեջանի տարածքների սահմանազատման ու սահմանագծման հարցը։ Տավուշի մարզի Ադրբեջանի Հանրապետությանը սահմանակից որոշ գյուղերի հողատարածքների նկատմամբ իբրև անկլավներ բնորոշումն է նաև օգտագործվում, որը ինչը տեղին չէ և ճիշտ չէ։ Ադրբեջանի հիմնադրումից հետո այդ երկրի սահմանադրության երկրորդ հոդվածով նշվում է, որ իրենք ժառանգորդն են 1918-20 թվականների Ադրբեջանի առաջին անկախ հանրապետության և չեն ճանաչում խորհրդային Ադրբեջանը, իսկ 1918-20 թվականների քարտեզներում անկլավներ գոյություն չեն ունեցել։ Հետևաբար ըստ մասնագետների Ադրբեջանն ինքն իրեն հերքում է, պահանջելով մի բան, որ իրենը չէ, ըստ իր սահմանադրության։ Սովետական միության մեջ 1925-26-27-28 թվականներին հրատարակվել են բազմաթիվ քարտեզներ, որոնց մեջ այդ քարտեզների մեջ նշված է, որ ալ լճերի տարածքը, որ այսօր Ադրբեջանին է, Հայաստանի մեջ է։ Արծվաշենը անկլավ չի, Արծվաշենը պարզապես միացած է Հայաստանի մեկ մասն է, Հայաստանի տարածքում որևէ անկլավ գոյություն չունի, որտեղ ադրբեջանական է լինի, որ դրանք, և նույնիսկ Կապանի օթակայանի շրջանը այդքան ադրբեջանցների ձեռքի տակ չի։ Ռուբեն Գալիչյանը դեռ նախորդ տարի էր ահազանգում, որ Հայաստանի որոշ տարածքներ Ադրբեջանին տալով ոտնահարվել է մարդկային իրավունքները։ Մարդկային իրավունքները և իրենց երկրի սահմանադրությունը ոտի տակ տալով այդ գործը արվել է։ Ալ լճերի տարածքը երբ Ադրբեջանին տրվեց, անդրկովկասյան դաշնության գրասենյակը այս քարտեզն ուղարկել է Հայաստան։ Այս գիծը, որ տեսնում եք, սև է, հետո կարմիր, այս ամբողջը Ադրբեջանի և Հայաստանի սահմանն էր։ Կարմիր այն մասը իրենք, որ չեղարկել են, սահմանը չպիտի լինի, դրա փոխարեն այս դեղին գծով նշված տարածքը ամբողջովին տվեցին Ադրբեջանին և հայտարարեցին, որ տրվել է Ադրբեջանին։ Ինչքան տարածք է դա? 220,000 հեկտար, այսինքն 242 կիլոմետր տարածք, ջրերի աղբյուրներով, որոնք ամենակարևոր աղբյուրներից են։ Նախորդ տարի հոկտեմբերի 22-ին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարեց, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման սահմանագծման աշխատանքներին պատրաստ է մասնակցել նաև Ռուսաստանի Դաշնությունը, քանի որ այն ռազմական քարտեզները, որոնց տիրապետում է Ռուսաստանը, բացառիկ են։ Նա խոսեց 20-ականների ռազմական քարտեզների մասին։ Քարտեզագետ Ռուբեն Գալիչյանը մանրամասնում է, որ այդ քարտեզների մեջ վերնշված բոլոր տարածքները Հայաստանին են պատկանում։ Զարհուհի Սահակյան, Հայկ Սուքեսյան, Երկիրն Այսօր։ Խոսենք ռազմական գերատեսչությունում տեղի ունենալիք փոփոխություններից։ Ազգային ժողովի մասնագիտական հանձնաժողովում քննարկվել և ընդունվել է գլխավոր շտաբի պետին պաշտպանության նախարարի առաջին տեղակալ դարձնելու գործադիրի օրինագիծը։ Բարեփոխում անվան տակ նաև ավիացիոն և ռազմական համալսարանները միացնելու նախաձեռնությամբ է հանդես եկել իշխող թիմը։ Ստեղծվելու է միասնական ռազմական ակադեմիա, որտեղ լինելու է նաև սահմանապահ զորքերի ուսուցման բաժին։ Անահիտ Հովանեսյանն է ծանոթ թեմայի մանրամասներին։
Ավիացիոնն ու Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսանը կմիավորվեն, կստեղծվի ռազմական ակադեմիա։ Խորհրդանական մասնագիտական հանձնաժողովի արտահերտ նիստում պաշտպանության նախարարն է լուրը հայտնում, որը ենթադրելու է, որ այնտեղ ունենալու են ամբիոններ եւ համապատասխան ֆակուլտետներ նաեւ սահմանապահ զորքերի ուսուցման համար։ Այս երկու համալսարանների միավորման հարցը տարբեր նախարարների օրոք տարբեր փուլերում քննարկվել է, բայց միշտ էլ ի վերջո խուսափել են միավորման ուղին բռնել։ Որոշել են, որ այդ համասաններն առանձին ավելի արդյունավետ կգործեն։ Մեծ էր նաև մասնագետների մտահոգությունները, որ տեղի ունենալու զուտ մեխանիկական միավորում ռազմական կրթության ոլորտում բարեփոխումը պետք է լինի առաջնային, բայց ոչ ինքնանպատակ, ասում է ընդդիմադիր պատգամավորը։ Այս բուհերը ունեն առանձնահատկություն իրենց բազայի առումով, որովհետև ըստ մասնագիտական ուղղությունների նրանք բավականին տարբեր են, եւ այս տեսանկյունից նաեւ մասնագետների հազանգներ, որ չստացվի այնպես, որ ուսումնական ողջ բազան ոչնչացվի։ Գլխավոր շտաբի պետին պաշտպանության նախարարի առաջին տեղակալ դարձնելու գործադիրի նախաձեռնությունն արդեն կյանքի կոչվելու ճանապարհին է։ Ռուսաստանի զինված ուժերի օրինակով են կառուցվածքային փոփոխություն անում, ասում է պաշտպանության նախարարը, իշխանական պատգամավորներն էլ ողջունում են նախագիծը։ Տարիների ընթացքում մեկ գերատեսչության ներքո առանձնացել են երկու առանձին ինստիտուտներ, որը խաթարում է մեր երկրի պաշտպանության զինված ուժերի համակարգի արդյունավետ կառավարումը։ Մոդելը կարող է մեկ երկրի դեպքում գործել արդյունավետ, մեկ այլ երկրի դեպքում կարող է արդյունավետ չգործել, մանավանդ երբ որ տարածքային ռազմավարական մարտավարական խնդիրների առումով Հայաստանը Ռուսաստանը ունեն դրիվ տարբեր խնդիրներ։ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մանուկյանն էլ Սյունիքի ներքին հանդուշի կահող գյուղեր այցի ժամանակ Facebook-յան ուղիղ միացմամբ է հիշեցնում, որ դեմ են փոփոխությանը։ Առաջին տեղակալ կարգավիճակով գլխավոր շտաբի պետը քաղաքականացված պաշտոն է դառնում։ Իսկ նախագծերը քննադատող ընդդիմադիրները դրանց քննարկմանը մասնակցել են Լիա Գումարնիստի ժամանակ մասնագիտական հանձնաժողովի իշխանական անդամին, հարցնում է ԱԺ փոխոստակ Ռուբինյանը։ Տվյալ նախագծերի քննարկմանը ընդդիմությունը ներկա չի եղել, բայց ես որքան տեղյակ եմ, ընդդիմությունը հիմա ավելի շատ կապված պաշտպանության նախարարության տալ բողոքների ունի, որ իրենց համակերիներին հիմա զորահավաք են հրավիրում։ Վիլեն Գալստյանը ճիշտ չի խոսում։ Պաշտպանության մասին օրենքը դեռ ամիսներ առաջ քննարկվել է ազգային ժողովում, պաշտպանության հանձնաժողովում, ՓԱԿ նաև աշխատանքային քննարկում է եղել, որտեղ մասնակցել են ընդդիմադիր պատգամավորներ, բազմաթիվ դիտողություններ, առարկություններ են կունեցել։ Այս պայն հրապարակային մասով ազգային ժողովում քննարկում է այն, ինչը երկար ժամանակ քննարկվել է, այդ թվում ՓԱԿ ձևաչափում։ Իշխանությունը ընդդիմության մոտեցումները գոնե սկզբունքային առումով որևէ ձևի չին գրկել։ Ընդդիմադիրները հիշեցնում են, գրավոր առաջարկներ են ուղարկել նաև գլխավոր շտաբ, երեք ամիս է անցել, պատասխան չեն ստացել։ Խորհրդարան բերած նախագծերում ընդդիմության դիտարկումները տեղ չեն գտել։ Անայթ Հովանցյան, Սերով Չերչիկյան, Երկին այսօր։ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք մուտ գործած ու տնավորված թշնամի շարունակում է լկտի հռետորաբանությունը։ Հենց լկտի աբարել հայտարարում են, թե իրենց հողերն են բլուրներն ու լճերը։ Ավելի քան մեկ տարի շարունակ միայն Սյունիքի հատվածում թշնամին վերահսկում է գրեթե կրկնակի ավելի մեծ տարածք, քան կարողացել էր օրինակ յուրացնել 2016-ի ապրիլյան քառորյա պատերազմից հետո։ Արցախի հետ սահմանագծին նաև չզոգ գոտուց։ Իսկ Ադրբեջանի արտգործնախարարը այս պայմաններում կրկին խոսել Հայաստանի հետ սահմանի գծման իր տարբերակների մասին։ Մենք հանդես ենք եկել սահմանից զորքերի հայելային հետ քաշման առաջարկով, սպասում ենք Ադրբեջանի արձագանքի։ Սա Նիկոլ Փաշինյանն ասել էր դեռ մարտին։ Ադրբեջանի հրապարակային արձագանքում են այսօր։ Օկուպանտ երկրի արտգործնախարարը ասում է, Երևանի այդ առաջարկը մերժել են։ Ավելի քան 1 տարի Հայաստանի ինքնիշխան տարածքներ խուժած ու դիրքավորված թշնամին հայտարարում է, թե իբր կանգնած է իր սահմաններին։ Ադրբեջանի տերևնա Հայաստանը առաջարկում է շլարվացության թուլացման ուղված քայլեր, ձեռնարկել սահմաններից հետ քաշել ադրբեջանցի զինծառայողներին եւ սահմանապահներին, սակայն Ադրբեջանը հայտնել է իր դիրքորոշումը։ Մենք կարծում ենք, որ կանգնած ենք մեր սահմաններին եւ սահմանների պաշտպանությունն Ադրբեջանի պարտքն է ու սահմանադրական իրավունքը։ Մինչդեռ կան բոլոր ապացույցները, որ ադրբեջանական զինված ուժերը Հայաստանի ինքնիշխան տարածքում են, վստահեցնում է ադրբեջանագետը։ Բայրամովը ՊԱԿ
ակնհայտորեն ստում է, որովհետև բոլոր ապացույցները հրապարակված են, որ Հայաստանի տարածքում են, ոչ թե ուղղակի սահմանին, նախկին խորհրդային սահմաններով, եթե նայենք, անկամ ամենավերջին տարիների, ապա մի քանի կիլոմետր առաջ և բավականին լայն գծով մենք ինքներս Օրբելի կենտրոնի գործակետներով եղել ենք սահմանին անցյալ տարվա ընթացքում, բոլոր տեղերով անցել ենք, քարտեզները հանրային հրապարակված են, այդ թվում համեմատած խորհրդային բոլոր տարեթվերի քարտեզների հետ, և բոլոր քարտեզներով սկսած Սոտքից մինչև Սևլիջ, Խոզնավար, տարբեր հատվածներում, Վարդենիսի, Սիսիանի հատվածներում, Գորիսի հատվածներում, մինչև 3-4 կիլոմետր տեղամասեր կա, որտեղ Ադրբեջանը խորացել է Կարվաճարի ու Քաշաթաղի շրջաններից դեպի Հայաստանի Հանրապետության, Գեղարքունիքի, Վայոցձորի և Սյունիքի մարզեր։ Եվ այն ինչ որ կեղծ թղթերը, որ ադրբեջանական կողմը փորձում էր ներկայացնել կեղծ նկարած Բաքվում քարտեզները եւ այլն, իբր դրանք խորհրդային ադրբեջանի տարածքներում որևէ իրավական հիմք չունեն եւ դրա մասին նշվել է նաեւ միջնորդների մասնավորապես Ռուսաստանի կողմից։ Ջեյհուն Բայրամովը պնդում է, թե զորքերի հայելային հետքաշման մասին Երևանի առաջարկի պատճառով էր, որ սահմանազատման հանձնաժողովների ձևավորման գործընթացը բարձ ստացվեց, բայց փաստորեն հանձնաժողովներն արդեն ձևավորված են, առաջին հանդիպումը կայացել է։ Թե ինչու է Հայաստանը գնում այս գործընթացին, չնայած նրան, որ Ադրբեջանը հրաժարվում է, այդ պայմանը կատարելուց ուշտը պայմանը իր առաջարկը զորքերի հետ քաշում, որը պայման կստեղծի դեմարկացիայի դելիմիտացիայի համար, կարծում եմ այստեղ շատ լուրջ դերակատարում են ունեցել նաև միջնորդները տվյալ պարագայում, թե Բրյուսելը, թե Մոսկվան, որոնց ըստ էության պետք էր այդ գործընթացը սկսել, իսկ Ադրբեջանին ստիպել, որպեսզի զորքերը հետ քաշի գործընթացը սկսելու համար, հաստացի կամ տվյալ կողմերը չեն կարողացել կամ բավարար ցանկություն չեն ունեցել, իսկ Հայաստանը ավանաբար բավարար հնարավորություն չի ունեցել դիմադրելու, որպեսզի պրոցեսը չսկսվի, քանի դեռ զորքերը հետ քաշված չեն, հետևաբար արդյունքում առանց զորքերի հետ քաշման գործընթացը սկսելը։ Ադրբեջանագետի գնահատմամբ Բաքուն իր ուժերը մեր երկրից դուրս չի բերում սահմանազատման գործընթացում Երևանի վրա ճնշում գործադրելու համար։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։ Արտերկրի նորություններին անդրադառնանք։ Մեծ Բրիտանիայի կառավարության ղեկավարն է շուտով փոխարինվելու։ Բորիս Ջոնսոնը նախ պահպանողական կուսակցության ղեկավարի, իսկ որոշ ժամանակ անց էլ երկրի վարչապետի պաշտոնները ըրեկելու մասին է հայտարարել։ Պատճառների մասին շատ է բարձրաձայնվել վերջին ամիսների ընթացքում։ Մեկ կադրային խնդրից դրան գլորվող ձնագնդու պես աճել են ու խարխլել Ջոնսոնի ղեկավարած կառավարության գործունեությունը։ Քաղաքական անցուդարձին հետևում է Անահիտ Իվանյանը։ Գրեթե 3 տարի Մեծ Բրիտանիայի վարչապետի աթոռը զբաղեցնելուց հետո Բորիս Ջոնսոնը իր կուսակից պահպանողականների դրդմամբ հրաժարականի մասին է հայտարարել։ Ջոնսոնը անձամբ, ինչպես ինքն է խոստովանել, չէր ցանկանա լքել աշխարհի լավագույն պաշտոնը։ Քաղաքականության մեջ ոչ ոք անփոխարինելի չէ։ Նա նախ և առաջ հեռանում է պահպանողական կուսակցության ղեկավարի պաշտոնից, բայց մտադիր է մինչև նոր առաջնորդի ընտրությունը կատարել վարչապետի պարտականությունները։ Կուսակցության նոր ղեկավարի ընտրության ժամանակացույցի մասին կհայտարարվի հաջորդ շաբաթ։ 3 շաբթից առ այսօր Ջոնսոնի կառավարությունից հեռացել է ավելի քան 50 նախարար։ Հրաժարականների զանգվածային ալիքի հիմքը դրել են Մեծ Բրիտանիայի ֆինանսների ու առողջապահության նախարարները, որոնք հայտարարել էին, թե հրաժարական են տալիս վարչապետի նկատմամբ անվստահության և նրա ղեկավարման մեթոդների հետ անհամաձայնության պատճառով։ Հրաժարականները պայմանավորված են նախկին փոխարտգործնախարար Քրիստոֆեր Պինչերի նշանակման հետ կապված սկանդալի հետ։ Պինչերը նախկինում լոնդոնյան ակումբներից մեկում հարբած վիճակում ծեծ կրտուք էր կազմակերպել և մի շարք քաղաքական գործիչներ պնդում են, որ իմանալով դա, Ջոնսոնը նրան ամեն դեպքում կարևոր պաշտոնի էր նշանակել։ Ինչևէ, թագավորության ներքին խնդիրները թողած, անգամ իր հրաժարականի ելույթում Բորիս Ջոնսոնը Ուկրաինայի մասին է խոսում։ Ես ուզում եմ դիմել Ուկրաինայի ժողովրդին։ Մեծ Բրիտանիան կշարունակի աջակցել ձեզ ազատության համար ձեր պայքարում այնքան ժամանակ, որքան կպահանջվի։ Հենց Ուկրաինան ու Ռուսաստանն էլ նրա հրաժարականին արձագանքած առաջին երկրներից են։ Վլադիմիր Զելենսկի խորհրդական Միխայլո Պոդոլյակը շնորհակալություն է հայտնել Բորիս Ջոնսոնին պատերազմի ժամանակ առաջինը Կիև գալու և իրենց երկրին աջակցելու համար։ Իսկ ահա Վլադիմիր Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովն ասել է. Ջոնսոնը ընդհանրապես չի սիրում Ռուսաստանը, մենք էլ իրեն։ Անահիտ Իվանյան, Երկիրն այսօր։
Շաբաթն առանձնացավ նաև միջազգային լրատվամիջոցների առաջին էջերում հրապարակված սպանության լուրով։ Ճապոնիայի նախկին վարչապետ Սինձո Աբեի վրա կրակելու լուրը ցնցեց հանրությանը։ Մարդասպանը ձերբակալվեց անմիջապես կրակոցներից հետո, իսկ քաղաքական գործչի փրկվելու շանսերը զրոյական գնահատվեցին։ Ինչ է կատարվել կրակոցներից հետո, աշխարհը ինչպես է արձագանքել, Մարնա Մելիքսեցյանի տեսանյութում։ Երկու կրակոց, որ ցնցեց ամբողջ աշխարհը, Ճապոնիայի նախկին վարչապետ Սինձո Աբեին հրազենից վիրավորում են պարանոցի և սրտի շրջանում, երբ Ուրբաթ Առավոտյան Նարա քաղաքում ելույթ էր ունենում հանրահավաքի ժամանակ։ Սրտի կանգով ներքին արյունահոսությամբ 67-ամյա Աբեին ուղաթիռով տեղափոխում են հիվանդանոց, որտեղ էլ 4 ժամ անց մահանում է։ Ճապոնիայի նախկին վարչապետին սպանած տղամարդը կանգնած էր Աբեի հետևում մի քանի մետր այն կողմ, հրաձիգը ձերբակալվել է անմիջապես դեպքի վայրում։ Ճապոնական լրատվամիջոցների տեղեկություններով կասկածյալը Նարա քաղաքի 41-ամյա բնակիչ երկրի ծովային ուժերի նախկին անդամ է։ Ցուցմունք տալիս նա ասել է, թե դժգոհ էր Աբեից և ուզում էր սպանել նրան։ Սպանել է ինքնաշեն զենքով։ Սինձո Աբեն Ճապոնիայի ամենաերկար պաշտոնավարած վարչապետն էր, երկիրը ղեկավարել է 3188 օր։ Ճապոնիայի ամենաազդեցիկ դեմքն էր անգամ 2 տարի առաջ առողջական խնդիրների պատճառով պաշտոնը թողնելուց հետո։ Ճապոնիայի գործող վարչապետը արցունքները հազիվ զսպելով Սինձո Աբեի սպանությունը դաժանության դրսևորում է որակել, ընդգծելով, որ դա տեղի է ունենում 2 օրից կայանալիք խորհրդարանի վերին պալատի ընտրությունների շեմին։ Աբեն մասնակցում էր իշխող կուսակցության թեկնածուի քարոզարշավին։ Սպանությունը դատապարտել են համաշխարհային առաջնորդները։ Սինձո Աբեի սպանությունն ինձ ապշահար է արել։ Ճապոնիան կորցրեց մեծ վարչապետի, որն իր կյանքը նվիրեց իր երկրին և աշխատեց աշխարհում հավասարակշռություն ապահովելու համար։ Անցագործի ձեռքն ընդհատեց պետական ականավոր գործչի կյանքը, որը երկար ժամանակ ղեկավարել է Ճապոնիայի կառավարությունը և շատ բան արել մեր երկրների միջև բարիդրացիական հարաբերությունների զարգացման համար։ Ինչու և ինչպես ցնցված ճապոնացիներն այս հարցերի պատասխանն են որոնում։ Ճապոնիան աշխարհի ամենաանվտանգ երկրներից է։ Հրազենային հարձակումներ այստեղ հազվադեպ են լինում, գործում են սենք կրելն արգելող խիստ օրենքներ։ Ինչևէ, վերլուծաբաններն արդեն կանխատեսում են, այս սպանությունը կարող է փոխել Ճապոնիան ընդմիշտ։ Մարինե Մելքսեթյան, Երկիրն այսօր։ Միասին ամփոփեցինք անցնող շաբաթը, կհանդիպենք մեկ շաբաթ անց նույն վայրում։